Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Ուրեմն շուտվանից վիդեոներ չէի տեղադրում, նու մի քիչ խնդիրներ կար, ժողովուրդ ջան։ Դրա համար մի քիչ տրամադրություն չկար, որ վիդեոներ տեղադրեի։ Հիմա քանի որ հարցերը, զանգերը շատ են, թե զբաղվում ես, նու ինչ կա, ինչ պատճառներ, դրա համար որոշեցի մի հատ կարճ վիդեո տեղադրել, որ այս պահի դրությամբ դեռ զբաղվում ենք, ոչ մի տենց փոփոխություն կարելի ասել չկա, մենակ մի քիչ վնասներն է շատ խոզարմերերի հետ կապված, որի պատճառները իմացանք, որի պատճառները չիմացանք, բայց դե համենայն դեպս մի ասեմ ինչ կա։ Ուրեմն այս խոզարմայրը առաջնածին է, ժողովուրդ ջան, ինքը общий 13 հատ գոջեր ունեցել, չորսը հատ ուրեմն խեղդված եկան, մի հատն էլ հետևի ոտները թուլ էր, չկարողացավ, գար կաթուտ էր, սատկեց, հիմա 8 հատ իր տակ կա, իրանք արդեն վիրահատված են, ծնել էին մարտի 5-ին, հա, 4-ի ուշ երեկոյան ու 5-ին էլի, ժողովուրդ ջան։ Ստեղի խոզամայրը էլի առաջնածին էր, առաջնածիները вообще մի քիչ դժվարություններով են իրանք, այդ առաջ անգամ մի քիչ բարդություններ լինում է։ Այս խոզամայրը իր օրերից 3 օր արդեն անց էր կացրել ու սկսեց ուրեմն ծնել է ու ջրերը այդ գնացել էր, բաց բան էր անում, նու տանջվում էր, սեղմում էր, բացվածք չէր տվել, ժողովուրդ ջան։ Այդ վզիկը չէր բաց, հա, բանը դեղեր, դեղամիջոցներ էլ էինք սրսկել, բայց ոչ մի օգուտ չտվեց, չէր կարողանում ունենար։ Շատ ինքը տենց չարչարվեց մի քանի ժամ։ Հետո 4 հատ ինքը գոջի բերեց, общий 11 հատ էր, 7 հատը ոնց որ արդեն խեղդված եկան դրա պատճառով։ Հետո մի հատն էլ մի քիչ թուլ էր, այդ էլ ուրեմն չմնաց, սատկեց, իրա տակ մնացել է իրա գոջիներից 3 հատը, 3 հատն էլ կողքի բանը, խոզամայրի գոջիներն են տեղափոխել։ Ինքը ծնել է մարտի 24-ին, 23-ի ուշ երեկոյան, 24-ով արդեն կհաշվենք։ Սրանք դեռ վիրահատված չեն, բայց էս մի քանի օրը անպայման ստեի վարածներին ուրեմն կվիրահատենք։ Էս մի խոզամայրը ինքը երկրորդ անգամ ուրեմն ծնեց, ինքը առաջի անգամ է 12, ու 10-ից ավել էր, չեմ, հստակ չեմ հիշում հիմա, հիմա էլ 13 հատ գոջի ա բերել, ոչ մի խնդիր չկար, սաղ նորմալ էր, ստեից 4 հատ էի տեղափոխել, մի հատը չբռնեց այդ պտուկը, 3 հատը մնացին, մի հատին հետ տեղափոխեցի ստեղ։ Ստեղ էլ դեռ վիրահատված չեն, բայց ասեմ ձեզ, ժողովուրդ ջան, բոլոր գոջիները այս պահի դրության լրիվ պատվիրած են, թե ընթացքում ինչ-որ, եթե մարդ լինի, որ չգա իր գոջին տանելու, ուրեմն ինչ-որ ցուցակի մեջ արդեն կմնա։ Բայց ոնց որ բոլորն էլ նենց պատասխանատու մարդիկ են։ Լրիվ էլ պատվիրած այս երեք խմբաքանակներ պատվիրած է, ժողովուրդ ջան։ Էս մոտ ապագայում խոզամայր չունեմ ծնելու, մոտավորապես մի համարյա 2 ամսից նոր, ուրեմն մեր էս ձյուրուկը ծնի, ինքը արդեն, ինչքան հիշում եմ, չորրորդ անգամ պետք է գոջի ունենա։ Ստեղ ուրեմն էս մեր ապագա խոզամայրերն են, իրանք, նու, մի 4 ամսական ծնված օրվանից մի քանի օր կարող ա պլյուսով։ Էս է մեր ապագա խոզամայրը։ Էլի ինչ-որ բաներ, խոզամայրեր որ կա, որ պետք ա հանվի, ոտների խնդիրով կա, ունենք, որ ցանկության են գալիս, չեն պահում, արդեն մի քանի անգամ եկել են ցանկության, չեն պահել, բայց դա խոսքի գնած խոզամայրեր են։ Այդ պահի դրության ես չունեի ավել, հա, ու բան էր, չէի ուզում ինչ-որ գոջի վերցնեի պահել, ժամանակ առնելով, տենց մեծ խոզամայրեր գնեցի, շիշակներ խոսքի 5 ամսական, արդեն 4, 6, ու ինչ որ տենց խնդիրներ առաջացան։ Այսքանն ա, ժողովուրդ ջան, բոլոր շնորհակալություն, ով որ հետաքրքրվում էր, անհանգստանում էր, լավ մնացեք, միշտ նոր հանդիպում։